Ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին, ինչպես մշտական, այնպես էլ նոր, ովքեր միացել են Տունտեղ հեռուստանախագծին։ Շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր բաժանորդագրվել են մեր պաշտոնական YouTube ալիքին։ Հուսամ այս եթերաշրջանի մեր ձևաչափային փոփոխությունները ձեզ դուր են գալիս։ Դե ինչ, մեզ բարի եթեր, իսկ ձեզ բարի դիտում։ Ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին, եթերում Տունտեղ հեռուստանախագիծն է։ Մենք այս պահին գտնվում ենք մեր այս եթերաշրջանի գլխավոր հովանավոր United Technical Service ընկերության Grohe մասնագիտացված կենտրոնի գլխավոր գրասենյակ, որտեղ զրույցը շարունակելու եմ ընկերության զարգացման գծով պատասխանատու Ռուբեն Գևորգյանի հետ։ Ողջույն, պարոն Գևորգյան։ Ողջույն։ Պարոն Գևորգյան, այսօր զրուցելու ենք Grohe առցանց խանութի մասին, թեպետ մեր նախորդ եթերաշրջանում առիթ ունեցել ենք, բայց գիտեմ, որ որոշակի փոփոխությունների են ենթարկվել կայքը, եկեք խոսենք այս նորությունների մասին։ Ողջույն Կանյան ջան, շատ հաճելի է, բարի գալուս մեր գրասենյակ։ Մենք այսօր խոսելու ենք Grohe-ի պաշտոնական խանութի մասին, առցանց խանութի մասին, որի հասցեն shop.grohe.am-ն է, որով մեր սիրելի հաճախորդները կարող են գնումներ կատարել եւ վստահ լինել, որ իրենց յուրաքանչյուր գնում լինելու է արագ, 24 ժամվա ընթացքում առաքվելու անվճար եւ ամենակարևորին պատկերացման, որ բացառապես բոլոր ապրանքները ներմուծված Գերմանիայից եւ բացառապես բոլոր ապրանքները պաշտոնական երաշխիքով Հայաստանում երաշխիքային սպասարկման կենտրոնի կողմից։ Դուք գրեթե պատասխանեցիք իմ բոլոր առաջիկա հարցերին, բայց ամեն դեպքում եկեք մի փոքր մանրամասնենք, գիտեմ, որ նորությունը կա, արդեն կայքը գործում է նաև հայերեն, հայալեզու է դարձել։ Այո, մենք ջանքեր գործադրեցինք, որպեսզի այն կայքը, որը կա ռեգիոնալ, որը ռուսերենով էր, մենք թարգմանենք հայերեն եւ ավելի հասանելի դարձնենք մեր ոչ միայն հասանելի, մենք մի քայլ առաջ գնացինք եւ չբավարարվեցինք զուտ թարգմանությամբ, այլ փորձեցինք ավելի մանրամասն, ավելի տեխնիկական տեղեկատվությամբ, ավելի նկարագրություններով հարուստ կայք ունենալ, որպեսզի մեր հաճախորդները նույնիսկ եթե իրանք մասնագիտացված չեն ինչ-որ մանր տեխնիկական հարցերի մեջ, կարողանան լիակատար պատկերացում կազմել, թե կոնկրետ ապրանքը իրենց ինչ է ներկայացնում, ինչպիսի հնարավորություններ է տալի, ինչ ֆունկցիոնալություն ունի եւ համեմատություն ունենան այլ տարբերակների հետ, կատարեն այն ընտրությունը, որին իրենց համար լավագույնը կլինի։ Շատ լավ, եկեք մենք միասին փորձենք, օգտագործել Grohe առցանց խանութ սրահը, այդ տեսնում եմ տարբեր բաժիններ, որտեղ ներկայացված են ապրանքները, այստեղից կարելի է արդեն ընտրել ցնցուղներ, ծորակներ, սանտեխնիկա եւ այլն։ Այ հետաքրքիր է, գները ամբողջությամբ ներկայացված են, արդյոք այս գները նույնն են, ինչ իրական խանութ սրահում։ Մենք պետք է հաշվի առնենք, որ գները մշտապես փոփոխվում են, որովհետև լինում են ակցիաներ, որոշակի ապրանքներ հավաքագրվում են եւ ավելի լավ գնահառաչարկներ են լինում։ Լավ։ Եվ ես կառաջարկեմ մեր հաճախորդներին հաճախակի այցելել։ Պարբերական այցել, եթե իրանք ունեն վերանորոգման բնակարան եւ պատրաստվում են իրենց բնակարանը լավագույն լուծումներով կահավորեն, ապա որոշակի հաճախականությամբ մտնեն Grohe կայք, հանգիստ ընտրություն կատարեն, տեսնել համատել գները, որոշակի ժամանակներ անց նորից համատել, ամեն դեպքում գները արդիական են, գներով կարող են կատարել իրենց որոշումները։ Իսկ եթե չեն կողմնորոշվում, օրինակ գույնի հարցում կարող են գալ միշտ Դավիթ Անախտին հասցեում տեղակայված ձեր իրական խանութ սրահը եւ ոչ միայն տեսնել, այլ նաեւ փորձարկել, քանի որ ձեզ մոտ հնարավոր է ամեն բան փորձարկել։ Միանշանակ եւ խոշորաշով կարելի է եւ խորհուրդ տալ, որ կամ սկզբից ընտրեք, եկեք ազատ եղեք
ընտրություն կատարելու մեջ եկեք հարցեր տվեք, ձեր մասնագետների հետ խորհրդատվություն կանեք։ Այդ բանը եթե չեք կողմնորոշվում, որևէ հոգ չկա, պետք է գնում կատարել։ Եկեք նորից ուսումնասիրեք, այնպես են կարել, որ մեր հաճախորդը իր որոշումը կայացնելով երկար տարիներ գոհունակություն ունենա, որ վերջ-վերջ ընտրել է լավագույն ապրանք, լավագույն ապրանքանիշից եւ որը երկար կծառայի։ Պարոն Գևորգյան, նայեք, այստեղ կայքում բոլոր պարամետրերը առկա են, ինչը իսկապես հեշտացնում է ոչ միայն ընտրության հարցում, այլ հետագայում տեղադրման էլ, հա, պարագայում, որտեղ կան սխեմաներ, չափսերով, թե որքան է անհրաժեշտ տեղադրման համար լինի, պահարանը եւ այլն։ Այսինքն իսկապես բավականին հեշտացված տարբերակով է։ Խոսենք առաքման մասին։ Օրինակ, առցանց գնումը կատարված է, որքան ժամանակ կտևի առաքումը։ Մեր կանոնը սկզբունքային է, որ եթե այսօր դուք ընտրեցիք եւ գնում կատարեցիք, վաղը այն անվճար առաքվելու։ Հաջորդ աշխատանքային օրը։ Այո։ Մեր աշխատակիցը նախապես գուցե եւ կզանգահարի որոշակի հարցեր կճշտի, բայց առաքումը կլինի հաջորդ օրը, առաքումը կլինի երաշխիքային կտրոնով, որևէ ապրանք չի մատակարարվելու առանց երաշխիքային կտրոնի եւ նույնիսկ ավելին ասեմ, մարդիկ կարող են գնել 1-2 տարբերակ եւ տեղում առաքման ժամանակ որոշում կայացնել, որն է թողում։ Այսինքն ֆիզիկապես եթե չեն կողմնորոշվում, կարող են երկուստ գնել, մոտեցնել, արդեն ընտրությունը կատարել։ Հրաշալի է։ Դե ինչ, պարոն Գևորգյան, մեզ մնում է որպեսզի բոլորին առաջարկենք, որպեսզի այցելեն shop.grohe.am առցանց խանութ, մանրամասն ուսումնասիրեն, մինչև վերանորոգումը խորհուրդ կտանք, որովհետև կարծում եմ շատ բաներ ընտրությունից հետո կարող է փոխվել, հա օրինակ եթե ներկառուցվող ցնցուղային համակարգ ընտրեն, ապա պետք է համապատասխան վայր տրամադրեն, նույնն էլ եթե ընտրեն ինչ-որ մոդելներ, որը այլ ինչ-որ առանձնահատկություններ ունի, ապա նախորդ պետք է հաշվի առնել։ Եվ կարծում եմ այստեղ ներկայացված բոլոր սխեմաները, պարամետրերը կօգնեն, որպեսզի ճիշտ կողմնորոշվեն, թե դիզայներները, թե տան տերերը, որպեսզի հետագայում խնդիրներ չունենան։ Միանշանակ բացի այդ ես խորհուրդ կտամ բոլոր տանտիրուներին ուշադրություն դարձնել խոհանոցային ծորակներին, որոնք որևէ առնչություն չունեն իրենց վերանորոգման հետ եւ այսօր դիտարկեն իրենց ծորակները փոխել եւ վայելել Grohe, այլ ոչ թե տարիներ շարունակ ինչ որ մի ծորակից օգտվել, որը իրենց այդքան չի բավարարում, սպասելով թե երբ է ծորակը վերջնականապես իրենց սպառի, որպեսզի փոխեն Grohe։ Դե ինձ մնում է ավելացնել կամ հավելել, որ այո, վճարեք մեկ անգամ որակյալ ապրանքի համար։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան, կրկին բոլորին առաջարկում ենք այցելել shop.grohe.am առցանց խանութը, իսկ եթե ուզում եք իրական ապրանքները տեսնել, ապա Դավիթ Անարտին հասցրեմ տեղակայված խանութը, միշտ սպասում եմ ձեզ, կհանդիպենք։ Դե ինչ մենք արաբի շրջում ենք Milano del Mobile ցանցահանդեսի շրջանակում, նոր տաղավարեկված հային է մեզ համար, արամ այստեղ ինչ հետաքրքիր բան ես տեսնում։ Այստեղ մեծ ջահ տեսանք, մեզ գրավեց, երբ շադի նայում էին, որտեն հայտնվեցինք այդ ջահի դիմաց։ Տեսեք, սա բարձր առաստաղների համար, որ կամ աստիճանաբանդակների վրա, կամ առաստաղով հյուրասենյակների համար է նախատեսված։ Կարծես եմ քո նախագծերում շատ գեղեցիկ լինեն, որովհետև ունես մեծ առանձնահատկություններ։ Այո, դու տեսել ես։ Այո, ես տեսել եմ, բայց այստեղ շատ ավելի գայթակղիչ հետաքրքիր դեկորներ տեսանք, դա նկարներն են, մեծ կտավներ, այո, հայ ին սև պատի վրայի աշխատանի աշխատանք, մինիմալիստական աշխատանք, կարող է նաև քո նկարը լինել ինչու ոչ։ Այստեղ կարող է լինել ձեր նկարը։ Կարող է ձեր նկարը։ Այո։ Արամ նկատում ենք, որ կա մոնոխրոմ տենդենսը, հա, ավելի ինչպես ավելի զգուշ գույների հարցում, բայց ամեն դեպքում բնական գույներ են։ Եվ աստղագույն ես տեսա իմ ամենասիրած դեկորը դա տրավերտինն է։ Տրավերտին քարը, այո։ Եվ բիբլիոթեկը, գրադարանը, որը գրեթե բոլոր ժամանակակից լյուքս ինտերիերներում առկա է։ Հրաշալի լուծում է։ Այստեղ հետաքրքիր
իր դեկորը ներկայացված, վարեն հիմա բրենդի մեջ է ներսում, շինությունների ներսում բուսականություն ցուցադրել։ Այո։ Հիմնականում սկսել են մեծ տարածքներում ծառեր ցուցադրել։ Էկո դիզայնի, հա, ինչ-որ միտումն է։ Հիմա ցուցադրենք մեր հերոստատիտողներին։ Այդ լուծումներից մեկն է, Ահա։ արհեստական ծառ եւ լուսավորության եւ ինչպես տեսնում եք նաեւ մեծացնում է, բարձրացնում է վիզուալ աչքի համար սովեստարի բարձրությունը։ Կլոր սեղան շուրջ ենք նստած, որը մտածում է շատ գեղեցիկ ձևով, քարից, այո, կարծում ես իրական քար է, կարծում եմ արհեստական ինչ-որ նոր նյութ է, հետաքրքիր, օրգանական, միգուցե իրեն վերամշակված, նման է ամեն դեպքում ինչ-որ վերամշակված գրքի։ Արան մենք տեղափոխվեցինք նոր տաղավար, երևի թե վենետիկյան Մուրանոյից պատրաստված, հա, ապակուս պատրաստված դեկորների, ջահերի, լուսավորության պարագաների տաղավար, շատ գեղեցիկ է, իմիջիայլոց այս մեր ետևում հենց շատ մեծ, ինչ է, ապակու կտորներով շատ մեծ կտորներով հավաքած բելավ է, կարող է ցույց տա, անպայման եւ հապած առաստաղն էլ շատ գեղեցիկ է, փոքրիկ ապակյա այսպես դետալներով, մեծ ջահ է պատրաստված եւ առհասարակ, այո, տեսեք ինչ հասարակ լուծումով, ինչ հետաքրքիր բան է ստացել։ Ամենը ապակու տարբեր կտորներով խողովակներ են, չէ՞, տարբեր կտորների եւ ամենը սովորական լույսի լամպեր բացած նավեր է։ Եվ կարծում եմ իտալական ստեղծագործ միտքը երբեք չի դադարի եւ անդադ զարմացնում է մշտապես իրոք Տոգաս ընկերության խումբը այսօր նշում է իր 100-ամյակը։ Ընկերություն, որի արմատները ձգվում են մինչև 20-րդ դարի սկզբի Հունաստան։ Այս ընկերությունը ներկայացնում է տան տեքստիլի շքեղ եւ արդիական աշխարհը։ Տոգաս ընկերության պատմությունը սկսվում է առաջին համաշխարհային պատերազմից հետո։ Երիտասարդ եւ տաղանդավոր Իլյաս Տոգասը բացում է փոքր ատելյե, որտեղ աշխատում է որպես դերձակ։ Իսկ 1970 թվականին բիզնեսը փոխանցվում է Տոգասի որդիներին՝ Պավլոսին եւ Դիմիտրոսին։ Օգտագործելով գործարանի հզորությունները եւ հորի ստացած եզակի գիտելիքները, նրանք ստեղծում են ասեղնագործ տնային տեքստիլի նոր հավաքածուներ։ 1995 թվականին Կոստաս Տոգասը նախաձեռնում է ընկերության մուտքը միջազգային շուկա։ Բացառիկ սպասարկումն ու անհատական մոտեցումը դառնում են Տոգասի ռազմավարության առաջնահերթությունները։ Իսկ այսօր Տոգաս ընկերությունը 140 բուտիկ եւ ատելյե է ներկայացնում աշխարհի 18 երկրներում։ Բարձրորակ նյութերի եւ նուրբ դիզայնի համադրությամբ Տոգասը ստեղծում է յուրահատուկ հավաքածուներ, վերափոխելով տեքստիլ դեկորի մասին պատկերացումները, դառնալով այս ոլորտի նորաձևության միտումներ թելադրող։ Ողջունում եմ մեր հեռուստադիտողներին։ Շարունակում ենք մեր խորագիրը տան տեքստիլի, ինտերիերի, դիզայնի թեմայով։ Այսօր խոսելու ենք անուշամոմերի եւ անուշաբույրերի մասին։ Այսօր սիրով կպատասխանեմ մեր հեռուստադիտողների բոլոր հարցերին։ Ինչով են տարբերվում սովորական մոմերը անուշաբույր մոմերից։ Անուշամոմերը տարբերվում են սովորական մոմերից, որ դրանք լուսավորության համար չեն։ Այն կարելի է վառել
միայն 15-ից 20 րոպե օրական, որպեսզի բույրը տարածվի ինտերիերում։ Անուշամոմի ֆունկցիան դա անուշաբույր տարածելն է։ Տան հաճելի բույրի համար որոնք են ավելի նպատակահարմար՝ անուշաբույր մոմերը, թե դիֆուզորները։ Դրանք տարբեր ֆունկցիաներ են կատարում։ Տոգասի դիֆուզորները սովորաբար գործածվում են 3-ից 4 ամիս։ Դա կարելի է դնել տան մի անկյունում եւ իր բույրը անընդմեջ կտարածվի ինտերիերում։ Արդյոք դիֆուզորները կարելի է կիրառել տան բոլոր սենյակների համար։ Ննջարաններում ցանկալի է, որ հեռու գտնվի մահճակալից, քանի որ կարող է հոտը խանգարի քնի ընթացքում։ Արդյոք կիրառելի է տան տարբեր սենյակներում տարբեր անուշաբույր դիֆուզորներ։ Ցանկալի է տանը օգտագործել մեկ բույր, որ ամբողջ տունը ձեզ մոտ ասոցացվի այդ բույրի հետ։ Տան համար հաճելի բույր ապահովելու համար այլ ինչ տարբերակներ են առկա Տոգաս խանութսրահում։ Տոգասում առկա են նաև կերամիկական սաշեներ, դա անուշայուղը կաթացնում է կերամիկայի վրա եւ կերամիկան կլանում է այդ հոտը եւ շատ մեղմ է տարածում տան մեջ։ Դա այն մարդկանց համար է, ովքեր չեն սիրում կտրուկ հոտեր։ Արդյոք Տոգաս խանութսրահում կարելի է գտնել նաև բույրեր ավտոմեքենաների համար նախատեսված։ Այո, այս տարվանից Տոգասը արտադրում է եւ վարորդների համար անուշաբույրեր։ Արդյոք պարտադիր են անուշաբույր միջոցները տան համար։ Այսօր ինտերիերները շքեղ են ոչ միայն իրանց արտաքին տեսքով, գույներով, նյութերով, նաև իրենց բույրերով։ Ինչպես հայտնի է վիզուալ աղմուկը, որ դիզայներները այս գաղափարը առաջ են բերում, բույրը նույնպես ունի իր տեղը։ Բույրը չպետք է խանգարի ինտերիերին եւ ներդաշնակ լինի ամբողջ դիզայնի հետ։ Ի վերջո բույրը դա առաջինն է, ինչ մարդ զգում է ինտերիեր մուտք գործելիս։ Ողջույն, ես Սահակն եմ, ներկայացնում եմ Տինտակոլ ընկերությունը։ Այս անգամ մենք ներկայացնում ենք Տինտոլի ինքնահարթվող հատակը։ Ճաքեր եւ թերություններ, մոռացեք այդ մասին։ Ներկայացնում են ցեմենտային հիմքով ինքնահարթվող հատակ, նախատեսված ներքին եւ արտաքին տարածքների համար, երբ ուզում եք ստանալ գերհար, ամուր եւ դիմացկուն հատակ։ Նույնիսկ 2 սանտիմետր հաստությամբ մեկ շերտի դեպքում ճաքեր չեն առաջանում։ Հիանալի ինքնահարթվելու հատկություն, մեծ ադգեզիա, բարձր մեխանիկական ամրություն, սեղման եւ ծռման դեմ, ցածր ջրակլանելիություն, իսկ 3 ժամանց կարելի է քայլել նոր հատակի վրայով։ Հարթ մակերես ցանկացած նոր ծածկույթի համար, մանրահատակ, սալիկ, կավրոլին, տաքացող հատակներ կամ պրեսգրանիտ։ Հուսամ մեր խորհուրդները ձեզ օգտակար եղան եւ դուք այն կկիրառեք ձեր շինարարական աշխատանքների ժամանակ։ Եթե այս տեսանյութից հետո դուք հարցեր ունենաք, կարող եք դիմել մեր մասնագետներին։ Ողջույն, Armenia TV-ի եթերում տունտեղ հեռուստանախագիծն է, իր Smart Design խորագրով։ Այսօր խոսելու ենք ՏՏ լուծումների մասին, այն հիմքի մասին, որի վրա աշխատում է ժամանակակից բիզնեսը։ Եթե էլեկտրատեխնիկական համակարգերը ապահովում են էներգիան, իսկ ցածրահուս համակարգերը կապը եւ անվտանգությունը, ապա ՏՏ ենթակառուցվածքը ապահովում է տվյալների աշխատանքը։ Այսօր ցանկացած բիզնես աշխատում է տվյալների հետ։ Դա կարող է լինել հաճախորդների ինֆորմացիա, ֆինանսական տվյալներ, վիդեո հոսքեր կամ կառավարման համակարգեր, եւ այս ամենը պետք է աշխատի արագ, անվտանգ եւ առանց խափանումների։ Սկսենք հիմնական բաղադրիչներից։ Առաջինը սերվերներն են։ Սրանք այն համակարգիչներն են, որոնք մշակում եւ պահում են տվյալները։ Երկրորդը ցանցային ենթակառուցվածքն է։ Սա ապահովում է, որ բոլոր սարքերը կարողանան հաղորդակցվել իրար հետ արագ եւ կայուն։
Երրորդը տվյալների պահեստավորումն է։ Տվյալները պետք է ոչ միայն պահպանվեն, այլ նաև լինեն անվտանգ եւ հասանելի, անհրաժեշտ պահին օգտագործելու համար։ Եվ այս ամենը միավորվում է data center-ում, տվյալների կենտրոնում։ Data center-ը հատուկ նախագծված միջավայր է, որտեղ տեղակայված են սերվերները եւ ՏՏ սարքավորումները։ Այստեղ կարևոր է ամեն ինչ՝ էներգիայի կայունությունը, սառեցումը, անվտանգությունը եւ իհարկե անխափան աշխատանքը։ Team Systems-ում մենք իրականացնում ենք տվյալների կենտրոնների նախագծում եւ կառուցում, սկսած փոքր սերվերային սենյակներից մինչեւ մեծ ենթակառուցվածքային նախագծեր։ Այս թեման հատկապես կարևոր է այսօր, քանի որ Հայաստանում նույնպես զարգանում են մեծ տեխնոլոգիական նախագծերը, որոնցից անմասն չենք մնում նաև մենք։ Դրանցից մեկը Firebird նախաձեռնությունն է, որը կապված է նոր սերնդի տվյալների կենտրոնների եւ AI ենթակառուցվածքների զարգացման հետ եւ հանդիսանում է տարածաշրջանում ամենամեծ տվյալների կենտրոնը եւ անկախ Հայաստանի պատմության մեջ խոշորագույն ներդրումային ծրագրերից մեկը։ Այսպիսի նախագծերը պահանջում են բարձր մակարդակի ինժեներական լուծումներ, ուժեղ էլեկտրամատակարարում, հուսալի ցանցեր եւ բարձր անվտանգություն։ Սա նշանակում է, որ ՏՏ ենթակառուցվածքը դառնում է ոչ միայն տեխնիկական, այլ նաև ռազմավարական կարևորություն ունեցող ոլորտ։ Բիզնեսի համար սա նշանակում է մեկ բան. եթե հիմքը ճիշտ չէ, ամբողջ համակարգը կարող է խափանվել։ Բայց եթե հիմքը ճիշտ է կառուցված, բիզնեսը կարող է զարգանալ առանց սահմանափակումների։ Այսօր ՏՏ լուծումները արդեն պարզապես հավելյալ չեն, դրանք բիզնես աշխատանքի հիմնական մասն են։ Team Systems-ում մենք ապահովում ենք այս ամբողջ շղթան նախագծումից մինչև իրականացում եւ աջակցություն։ Այսինքն մենք կառուցում ենք այն հիմքը, որի վրա աշխատում է ձեր բիզնեսը։ Մնացեք մեզ հետ, բաց մի թողեք Smart Design խորագիրը։ Մենք շարունակում ենք տունտեղ հեռուստանախագիծը, իսկ շարունակում ենք դիտել հայկական եթերի ամենադիզայներական հեռուստանախագիծը։ Այս պահին մենք տեղափոխվում ենք Arma Design Studio, որտեղ զրույցը շարունակելու ենք գեղանկարիչ եւ դիզայներ Արամ Դանելյանի հետ։ Ողջույն Արամ։ Ողջույն Կարեն։ Արամ, հետաքրքիր է, որ մենք այստեղ զրուցում ենք, բայց նաեւ զուգահեռ մեր մյուս խորագրում Միլանում շրջում ենք, ինչը եւ հետաքրքիր է նաեւ հեռուստատեղների համար կարծում եմ։ Արամ, ինչպես եւ խոստացել ենք, այսօր զրուցելու ենք արվեստի գործերի կիրառումը ինտերիերներում, ոչ միայն ինտերիերներում, երբեք չենք խոսում էքստերիերներում, ինչը նույնպես շատ կարեւոր է։ Նայեք, ինչպես նշեցի նախորդ թողարկման ընթացքում, մեր շատ հայ դիզայներներ, քանի որ լոկալ թեմաներից ենք զրուցում, խուսափում են, նույնիսկ սարսափում են արվեստի գործերի կիրառումից։ Որն է խնդիրը, կարող եք բացատրել։ Ես կարծում եմ խնդիրներից մեկը դեռ ինտերիեր դիզայնի նոր զարգացման էտապն է Հայաստանում, որովհետև արտասահմանում, հիմնականում եվրոպական երկրներում դիզայնը սկսվում է հենց դեկորներից եւ նկարներից։ Շատ ճիշտ է, անմաստ չի կարող լինել արվեստը, որտեղ այս արվեստն է, որ ոգեշնչում է ամբողջ ինտերիերի ստեղծման համար։ Եվրոպացի դիզայներները սկզբից ընտրում են դեկորը, նկարը, կոլորիտը, նոր արդեն ստեղծում են դիզայնը։ Մենք հակառակն ենք անում։ Սակայն ես նկատել եմ, որ շատ ընկերությունների կողմից, շատ դիզայներների կողմից շատ ավելի շատ են սկսել կիրառվել արվեստի գործերը, քանդակներ, ստատուներ, չգիտեմ, մեծ կտավներ, թեկուզ դեկորատիվ արված աշխատանքներ, ոչ ստեղծագործական, այլ ստեղծված տվյալ ինտերիերի համար այդ միտումը կա։ Սակայն կա որոշակի խուսափողական վերաբերմունք դրան, ավելի շատ աշխատում ենք լցնել պանելային ուրեմն դեկորներով պատերը, խուսափելով այդ ռիսկից։ Դա կախված է նաև պատվիրատուներից, որովհետև նրանք նույնպես չեն կարողանում այդ ռիսկին գնալ եւ ավելի ապահով է, երբ դու անում ես այն ինչ որ դու պատկերացնում ես։ Հարցը նրանում է, որ ես միշտ այդպես եմ մտածել, որ իդենտիֆիկացիա չկա այդ արվեստի գործերի եւ տան տիրոջ միջեւ, հա։ Ամեն դեպքում արվեստի գործերը իհարկե դիզայները կարող է օգնել, հա, որպեսզի ավելի համահունչ ընտրվի դիզայնին, բայց ամեն դեպքում սա պետք է ինչ-որ, այսպես ասած, սենսիտիվ կապ ունենա հենց տան տիրոջ, հա, բնակչի հետ, որովհետև ինքն է ամեն օր տեսնելու այդ կտավը, այդ աշխատանքը եւ իր մոտ ինչ-որ էմոցիաներ առաջացնելու կամ համակրանք կամ հակակրանք, չգիտեմ։ Վստահ եմ, դուք նկարիչ լինելով ձեր տանը շատ նկարներ կան։ Այ օրինակ ամեն օր ուշադրություն դարձնում եք այդ նկարներին, թե արդեն չեք նկատում։ Գիտեք, մի պատմություն եմ ուզում պատմել, մի շատ ինձ հարազատ մարդ ձեռք բերեց 15 աշխատանք իմ աշխատանքներից, մի քանի տարի ապրեց այդ աշխատանքներով լցված միջավայրում եւ հետո փոխեց բնակարանը։ Ինքը
առաջին իսկ պահից հասկացավ, նկատեց, որ այդ նկարները մյուս բնակարանում չի կարելի թողնել եւ օրեր անց բոլոր նկարները տեղափոխվեցին, խառնեց ամբողջ դիզայնը ինտերիերի, որտեղ ի սկզբանե չէր նախատեսել նկարները եւ ամբողջությամբ փոխվեց բնակարանը։ Երբ ես հարցրեցի ինչի նման կերպ վարվեց, նա ասաց, որ ես չկարողացա ապրել առանց այդ աշխատանքների։ Ես համաձայն եմ, որովհետև տանը ունեմ բազմաթիվ աշխատանքներ հայտնի մեր ժամանակակից նկարիչների եւ անպայման ուզում նշել, որ նրանք ինձ հետ մեծանում են, հա, ես տարբեր եղանակային օրինակ փոփոխությունների ժամանակ նկատում եմ կամ տեսնում եմ այդ նկարները, կտավները այլ ձևով, այլ գույներով, այլ ստվերներով, ինչը կարծեմ շատ հետաքրքիր process է նահոտ այն մարդիկ, ովքեր սիրում են արվեստ։ Խոսեցինք ինտերիերային արվեստից, եկեք մի փոքր խոսենք նաև էքստերիերային, հա։ Նկատում եմ տենդենց, որ Հայաստանում սկսել են մեծ ուշադրություն դարձնել, նամանավանդ մեծ առանձնատների, այսպես շրջակա միջավայրում, որպեսզի լինեն արվեստի գործեր։ Սա նոր միտում է Հայաստանում, թե ամեն դեպքում ես եմ նոր նկատում։ Նոր է, միանշանակ նոր է, ոչ այդքան նոր, բայց վերջերս է արդեն տենդենս դարձել։ Ես նույնպես նկատել եմ, որ լանդշաֆտ պլյուս ինտերիեր շատ մեծ նշանակություն ունի շատ պատվիրատուների համար, շատ մարդկանց համար, որովհետև արդեն հասկացել են, որ ոչ միայն տան կամ գրասենյակի կամ որևէ մի տարածքի ներսը պետք է համահունչ լինի դրսի հետ եւ թույլ են տալիս մասնագետին ստեղծագործել թե էքստերիերի մասով, թե լանդշաֆտի մասով։ Դե ինչ արամ, կարծում եմ, որ ձեր հաճախորդները ունեն մեկ շատ մեծ բենեֆիտ, առավելություն, դուք նաև գեղանկարիչ եք, այնպես որ կարծում եմ յուրաքանչյուր նախագծի ավարտում կարող եք համապատասխան, հա, համարժեք ստեղծագործություն ստեղծել եւ որն շատ մեծ տեղ ու կարեւորություն կունենա այդ ինտերիերում դառնալով focal point։ Ես իմ ինտերիերը վերջնական վայելում եմ այն ժամանակ, երբ որ իմ աշխատանքները արդեն տեսնում եմ այդ ինտերիերը։ Դա վերջի շտրիխն է, հա, վերջի դետալը։ Ու ամենագեղեցիկ, ամենալավ շտրիխն է։ Կհանդիպենք հաջորդ թողարկման ընթացքում, այսօր այսքանը։ Տուն-տեղ հեռուստանախագիծը սկսում է նոր համագործակցություն Noho Furniture ընկերության հետ։ Ընկերությունը մասնագիտացված է ցանկացած տեսակի փափուկահույքի պատվերով պատրաստման մեջ։ Այն առաջարկում է բարձրորակ եւ գործնական լուծումներ, համադրելով ժամանակակից դիզայնը, հարմարավետությունը եւ երկարակեցությունը։ Յուրաքանչյուր նախագիծ իրականացվում է բարձր պրոֆեսիոնալիզմով, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով յուրաքանչյուր մանրուքի։ Noho Furniture-ը պատրաստ է կյանքի կոչել նույնիսկ ամենանուրբ եւ յուրահատուկ գաղափարները, ապահովելով որակի, գնի եւ հարմարավետության օպտիմալ համադրություն։ Ընկերության արտադրամասում օգտագործվում են բացառապես բարձրակարգ եւ դիմացկուն նյութեր, իսկ յուրաքանչյուր պատվեր իրականացվում է ամբողջությամբ անհատական մոտեցմամբ, հաշվի առնելով ինչպես ինտերիերի պահանջները, այնպես էլ դիզայներների եւ հաճախորդների ստեղծագործական տեսլականը։ Եթե փնտրում եք վստահելի եւ ստեղծագործ գործընկեր, ապա Noho Furniture-ը հենց այդպիսին է։ We'll be right back.